Նոյեմբեր ամսվա 12-րդ օրը բացված է բաց սենյակում, որի լույս ու բարձր տրամադրություն բոլոր նրանց, ովքեր այս պահին միացան մեզ, մենք ոլորիտ մաղթում ենք, որ այսօր ձեր կյանքում լինի հաջողակ, բարի և շատ լավ տրամադրության բլեցուն, օր բարի առավոտ։ Բարի առավոտ, հարգելի հեռուստատողներ, ասեմ, որ այսօր տաղավարում ձեզ համար աշխատելու են Անահիտը եւ ես, իհարկե, Իմանունը Թաթուլ է։ Թաթուլ է։ Թաթուլ, այո, ես մոռացել եմ, որ Իմանունը Թաթուլ է։ Շնորհակալություն հարգելի հեռուստատողներ եւ ողջունեք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեր ընթացքին, ասենք շնորհակալություն ձեր ընդդրության համար, ասենք, որ մեզ կարող եք դիտել online տարբերակով։ Այո, 3w.fortunatv.am, սա մեր online հարթակն է, Fortuna 1 TV, սա մեր YouTube-ի տիրույթն է, հետեւեք մեզ եւ գտեք մեր հաղորդումները բոլոր սոցիալական ցանցերում եւս։ Այո։ Եվ գնանք առաջ եւ տեսնենք ինչ ենք ներկայացնելու ձեզ այս առաջին մեր մասում, թե ոնց կարելի է, ինչ կարելի անել, ոնց կարելի անել կամ խի կարելի անել, սրանք ինձ թվում է կսկսի Անահիտը։ Չի կարելի քիչ քնել հարգելի հեռուստատեսողներ, այսօրվա չի կարելի ներշարքից առանձնացրել ենք հենց առաջին չի կարելին, որը հիմք է հանդիսանում քիչ քնելու համար վատ տրամադրություն ու նաև առողջական որոշակի խնդիրներ։ Թաթուլ, ինչը կարող է քեզ արթնացնել քնից եղանակային առումով, նկատի ունեմ կայծակը, ամբողջը։ Բարձրապես գիշերին։ Ես շատ մակերեսորեն եմ քնում եւ ինձ համար նույնիսկ ճանճը կարող է բզալ եւ ես արթնանամ, բայց առհասարակ ես արթնանում եմ հենց լույսի հետ, լույսը ամենա այսպես արթնացնող միջոցն է։ Լույսերինում ես չեմ կարողանում քնել։ Քնի պակաս հարգելի բարեկամներ, կարող է միջամտել առանցքային բջջային գործընթացներին, որոնք տեղի են ունենում մեր օրգանիզմում եւ պատասխանատու են փաստորեն ուղեղի, աճի եւ ֆիզիոլոգիական ադապտացիա եւ ակտիվության համար։ Այսինքն, եթե չես քնում, օրվա ընթացքում չես կարողանում ադապտացվել, որ արդեն լույս է, հետո նաեւ որ արդեն կեսգիշերը, դա է պատճառը, որ եւ մենք ցերեկը որոշակի օրենք քնում ենք, հետո ինչ որ խնդիրներ են առաջանում, եւ փորձում ես հասկանալ գիշերը, ցերեկը, ես չգիտեմ ինչ է։ Tennessee-ի համասանի աշխատակիցները պարզել են, որ մասնավորապես այս մի քանի գործոնների վրա այն իր ազդեցությունն է ունենում, այսինքն հարգելինեզ, եթե դուք չեք կարողանում քնել ճիշտ եւ բավականաչափ չեք քնում, ուրեմն սպիտակուցները նորմալ եղանակով չեն սինթեզվում ձեր օրգանիզմում։ Եվ արդյունքում էլ մի շարք խնդիրների կարող եք բախվել, այնպես որ ճիշտ ժամանակն է ճիշտ քնելու։ Այո, ուրիշ ձև մի լրացրեք այդ սպիտակուցների հարգելի բարեկամներ պաշարը, որովհետև եթե ոչ այդպես քնի արդյունքում ձևավորված սպիտակուցները չլինեն, այլ պարզապես դրանք են սննդային այսպես հավելումների միջոցով, ապա այդ սպիտակուցները պատասխանատու են մկանային հյուսվածքի, գլխողի հյուսվածքի, աճի զարգացման համար, եւ դրանք պետք է հենց լինեն քնի արդյունքում ստեղծված սպիտակուցներ, եւ այդ գիտնականները, որոնք անց են կացրել այդ ուսումնասիրությունները, պարզել են, որ այդ սպիտակուցներն առաջանում են ոչ միայն մեզ մոտ, այլ նաև ընդհանրապես կենդանական եւ բույսերի, նույնիսկ բույսերի մոտ են առաջանում այդ սպիտակուցները։ Այնպես որ քնեք երկար, կարող ճիշտ ինչքան որ պետք է, նորմալի չափով։ Բավականաչափ քնեք։ Որպեսզի նորմալ լինի ամեն։ Չերեք չզարթնեք։ Կարելի է, կամ որպեսզի գիշերը քուննները չտանեն։ Այո։ Հարգելի հեռուստատեսողներ, գիտնականները պարզել են նաև, թե արդյոք գոյություն ունեն այլ ասպեկտներ, որոնք վերահսկում են այսպես կոչված ներքին ժամացույցի կողմից։ Եվ այսպես նոր սպիտակուցները ամեն բջում կառուցում են հատուկ ազդանշանների փոխանցման հաշվին, որոնց ստացվում են հենց DNT-ից։ Եվ որվա ընթացքում սպիտակուցների կառուցման գործընթացի ակտիվությունը ոչ միայն փոփոխվում, այլև այն ուղղակիորեն կախված է ցիրկադային ժամացույցից։ Այսինքն, մեր օրգանիզմը տեսնում է, որքան փոփոխությունների կարող է ենթարկվել եւ ինչ կարող է կատարվել օրգանիզմի ներքին համակարգի ու ներքին ժամացույցի, եթե սահմանված 5-ից 8 ժամը չեք կարողանում քնել, գոնե։ Այո, ինչքան բարդ է հարգելի բարեկամներ, դե լավ էլի։ Օրինակ չգիտենք այդ բջիջների մասին, չգիտենք այդ սպիտակուցների մասին, մի խոսքով ապրում ենք այս ժամացույցների մասին, իմանալ։ Ներքին ժամացույցային ցիկլ կամ չգիտեմ ինչ։ Մի խոսքով հարգելի բարեկամներ, կարճ ասած այս բջիջների մասին, մոռանում ենք պարզապես նորմալ հետևեք ձեր քնին եւ քնեք ժամանակին կամ մոտավորապես այնպես արեք, որ ձեր քունը լինի այնքան, ինչքան որ ձեր օրգանիզմին հարկավոր է։ Այո։ Հարգելի բարեկամներ, եթե այս պահին երաշտական կատարումը ձեզ խանգարում է, կարող եք մի քիչ իջեցնել, բայց վերջում անպայման մի քիչ կբարձրացեք հեռուստացույցի ձայնը, իսկ այս պահին երաշտական։ Այո, երաշտական տեսալավակ։ Հարգելի հեռուստատեսողներ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք արդեն միացանք, մեր երկրորդ մասով ենք արդեն միացել ձեզ։ Եվ ինչի մասին ենք խոսելու։ Խոսելու ենք հարգելի բարեկամներ, թե ինչպես կարելի է, օրինակ ես չգիտեի եւ հենց նոր քիչ առաջ եմ իմացել, որ օրինակ թեյը կարող է նաեւ շատ առողջական լինել ոչ միայն օրգանիզմում այսպես նյութափոխանակությունը բարելավելու, այլ նաեւ ոսկրերի ամրության համար եւ մասնավորապես ազդրելի ոսկրերի համար։ Այո, սև թեյը։ Այո։ Եվ ինչ են բարձել, ասում են, որ օրական 3 գավաթ սև թեյը կարող է գրեթե
1/3-ով կրճատել Ազդոս Կրի կոտրվածքի վտանգը։ Եվ ինչով է պայմանված, այն մասին պատմում են ինչով ովքեր են հա իրականացրել այդ ենթադրությունը եւ ովքեր են բերել այդ տեսությունը։ Հարվարդի Ավստրալիայի համալսարանի գիտնականներն են բազել եւ նրանց խոսքով սեփթերը կարող է օգնել օստեոպորտոզի դեմ պայքարում հիվանդությանը, որը ոսկրերը հեշտ կոտրվում եւ փխրուն է դարձնում։ Ես խոսքով սեփթեր են խմում եւ այդ օստեոպորտոզի հարգելի բարեկամներ վերանում է ձեզ մոտ։ Շատ լավ է պատասխան, շատ բարի։ Այո։ Հարգելի հեռուստատեսողներ, ես ուզում եմ նաև ասել, որ նոր հետազոտությունը բացել էր նաև այն հանգամանքը, որ սեպտեմբերի առաջին եւ հիմնական հատկանիշները պարունակում է իր մեջ, որոնք բացառապես ոչնչացնում են քաղցկեղածին երևույթները։ Ինչպես նաև սրտի հիվանդությունների թե այն որոշակիորեն հեռուտանում, իսկ այժմ գիտնականները բացել են, որ նաև թեյի օգտագործումը կարող է ծերացման ընթացքում ոսկորները պաշտպանելու լավագույն միջոց լինել։ Այսինքն ոչ միայն ոսկորներն են ամուր մնում, այլև չենք ծերանում, դրան էլ գումարած աստված մի ասեց, քաղցկեղածին երևույթներից ու սրտային հիվանդություններից հեռու են գնում, եթե օրական խմում ենք 3 բաժակ սև թեյ։ Շատ լավ է։ Այսօր սեզոնին արդեն տրամադրում են, որպեսզի թեյ խմենք, իսկ եթե թեյ, ուրեմն նաև սև, եթե ուզում եք որոշալ միջնակարգ։ Դա կախված է նաև ընտրությունից, թե ինչ թեյ կխմեք, եթե սև է չեք խմում, մի քիչ ծևացրեք հարգելի։ Սուրճ լցրեք, եթե սուրճ է։ Չգիտեք ինչքանով է նաև օգնում թեյը բարձրին։ Չգիտես ինչ կարող են անել թաթուլ։ Ինչ։ Եթե օրինակ ինձ նման սուրճ են սիրում, ոչ թե թեյ, կարող են թեյի մեջ սուրճ լցնել։ Այո, կամ մեծ բաժակով սարքել դառնա թեյ, չէ՞, այս շատ թույլ լինի կոֆեինի մակարդակը մեջում։ Մի խոսքով այս մասը բարեկամ է։ Սեփեք թափեք մի լսեք։ Իսկ թեյը թե ինչքանով է օգնում բարձրին, չգիտենք, բայց ինձ թվում է օգնում է։ Օգնում է։ Այո։ Դե եթե օգնում է, տեսնենք ինչ են առաջարկում մեր վարսահարդարման այսպես մասնագետները, ինչ գեղեցիկ վարսահարդարման այսպես գաղտնիքներ կան։ Սիրելի բարեկամներ, շնորհակալ ենք արդեն իսկ չավարտված թեման եւ վարսերից հետո նորից խոսում ենք օստեոպորոզի մասին, որը այդքան շատ է հարգում թաթուլը եւ այո, շատ խորի հատկով։ Այդ բառը կարծես թե ինձ համար է նախատեսված, որպեսզի ես չկարողանամ ճիշտ արտասանել։ Հենց այդ բառն է։ Այո, ոչը վնասում է ամեն երրորդ կնոջը եւ ամեն 12-րդ տղամարդուն։ Այն կանայք, ովքեր դեղամիջոցներ հաճախ են օգտագործում եւ մասնավորապես շատ հաճախ օգտագործում են ալկոհոլ եւ իհարկե նաեւ ծխախոտ, նրանց հենց ավելի է սպառնում այս հիվանդությունը։ Երիտասարդ տարիքում սխալ սնունդը եւ անառողջ սննդային սովորությունները եւս մեծացնում են ավելի առաջացած տարի ավելի մեծացած տարիքում եւս հիվանդության զարգացման ռիսկը այսպիսով բարձրանում է, այնպես որ սա եւս հիմքի հանդիսանում, որ դուք օգտագործեք սև թեյ, որովհետեւ օստեոպորոզից անպայման հեռու կմնանք, ինչպես արդեն ասացի, ամեն երրորդ կինը եւ ամեն 12-րդ տղամարդը։ Շատ լավ։ Իսկ հարգելի բարեկամներ, մեր գիտնականները այն մարդիկ, ովքեր այդ Հալվարդի Ավստրալիայի համալսարանի գիտնականները նաեւ փորձեր են կատարել եւ պրակտիկ այսպես դեպքում ապացուցել են, որ սեփթեյը օգնում է ոսկորների պնդեցմանը եւ հետազոտությունների ընթացքում գիտնականները 10 տարի շարունակ ուսումնասիրել են 70 տարեկան 1200 կնոջ, այդ ժամանակահատվածում հարգելի բարեկամներ 278 կին ընկել է եւ նրանց մոտ ունեցել են կոտրվածքներ, իսկ այն կանանց մոտ, ովքեր օրական օգտագործել են 3 անգամ թեյ, նրանց մոտ ազդրի ոսկորների կոտրվածքներ չեն եղել։ Այդ էլ բացում է, որ սև թեյը իր գործը արել է եւ ասում են, որ մեկ բաժակ արդեն թեյի մեջ 9%-ով կարող է պնդացնել եւ այն պայմանը, որ կարող եք ընկնել եւ կոտրել ձեր ազդել ոսկորը, 9%-ով այն բարելավում է եւ հնարավոր է, որ չկոտրեք։ Մասնակիցները խորհուրդ են տալիս հատկապես 40-ն անց կանանց օգտագործել հարգելի բարեկամներ սև թեյ, որովհետեւ հենց այդ ժամանակաշրջանում են, որ նրանց ոսկորները ավելի զգայուն են եւ ավելի հաճախ կարող են կոտրվել ցանկացած ոչ ճիշտ կամ ոչ սահուն շարժումից։ Սպասեք մինչեւ 40 տարեկան, հետո կխմեք սև թեյ հարգելի։ Ոչ, պետք է հիմա խմել, 40-ն արդեն շատ խմել։ Այո։ Մի խոսքով, մենք վեր ենք գտնում այսպես կամած-կամած մեծ ջրի այսպես տեսանյութի, տեսանյութի դատ։ Եվ տեսնենք ինչ է առաջարկում մեր գործընկերուհին Անին, ում հիմա սիրով դիմավորում ենք։ Հարգելի բարեկամներ, եթե ես իմ գործընկերուհին արդեն իր կողքին եմ նստած, դա չի նշանակում, որ մենք շատ մոտիկացել ենք իրար կամ թիփ ենք արդեն իրար հետ, դա պարզապես որովհետև կամ հյուրն է եկել, կամ մեր գործընկերուհին կան են, բարև կան է, այս ամեն ինչ, ինչպես ես։ Անուղղելի է զուգաթուլ։ Ուսամ դուք շատ լավ եք։ Մենք ես այս ցանես լավ չի երկարող պատկերացնել։ Այսքան
Լավ, տրավմաներ մեկ օրում չէր կարող պատահել մեզ հետ, բայց մենք այսպես միաժամանակ ասում եք շատ լավ ենք։ Ոնց է կանաչ։ Հարգելի հաստատողներ, ես չգիտեմ թե Թաթուն ինչի իր փոխարեն նաև ին փոխարեն պատասխանեց, բայց այնուամենայնիվ ես էլ ուզում եմ հարցնել, ինչպես է Թաթուն ջան։ Շատ լավ, արդեն իմ գործընկերին հարցրեց, ես էլ նրան մեծ սիրով պատասխանեցի։ Ինչով ենք այսօր եկել։ Ինչից ես խոսում կանա։ Այսօր խոսում ենք Սմբուկից։ Ամ ճիշտ է, իհարկե արդեն Սմբուկի սեզոնը բավականին անցել է, սակայն այն վերջին հետքերը մնում են Սմբուկի եւ կարելի է իհարկե մինչեւ վերջ օգտվել Սմբուկի պարզապես հրաշալի օգտակար հատկություններից։ Սմբուկի հայրենիքը Հնդկաստանն է։ Սմբուկը դերևս Սմբուկի օգտակար եւ բուժիչ հատկությունների մասին նշել է հին բժիշկը Ավիցենան, հետագայում իհարկե մինչեւ մեր օրերը նաև ժամանակակից հետազոտությունները փաստում են այդ մասին։ Սմբուկը առաջին հերթին կարելի է նշել նրա առաջին օգտակար հատկությունը, որ խոլեստերինի տոկոսը արյան մեջից շատ իջացնում է եւ թույլ է տալիս, որպեսզի օրգանիզմում խոլեստերինը շատ արագ դուրս գա։ Եվ դրա համար խորհուրդ է տրվում աթերոսկլերոզով տարապող մարդկանց այդ օգտագործել շատ հաջողակի սմբուկ։ Հաջորդը նրա օգտակար հատկություններից այն է, որ նա ունի կալիումի աղեր, որոնք շատ լավ են անդրադառնում սրտի աշխատանքի վրա։ Խորհուրդ են տրվում տարեցներին, նաև այն մարդկանց, ովքեր որ սրտի աշխատանքի հետ կապված խնդիրներ ունեն, նաև այն մարդիկ, ովքեր որ այդ աշխատանքի անբավարար վիճակից գալիս են, հանգում են ինչ որ այտուցների, նրանց շատ օգտակար է սմբուկը։ Կամ բոլոր նրանց, ովքեր պետք է ունենան ապագայում այդպիսի խնդիր։ Այո։ Հուսանք ոչ։ Այո, հուսանք որ ոչ։ Սև կատակներ եմ անում։ Դատուր սկսում են մանատիպ կատակներ անել, երբ սիրտը սմբուկ է ուզում։ Լսում ենք կան է։ Նաև օգտակար է սակավարյունությամբ տարապող մարդկանց այդպիսի հիվանդներին, քանի որ այն ավելացնում է օրգանիզմում ցինկի, մանգանի, կոբալտի, երկաթի պարունակությունը, եւ դրա համար նաև խորհուրդ է տրվում այդպիսի հիվանդներին։ Իսկ ներվային հիվանդներին։ Ես ճիշտ է հասկանում եմ, դու ինչի նկատի ունես, բայց չեմ կարծում, թե նյարդային հիվանդներին կարելի է։ Հրաշալի է, երբ հասկանում են մարդիկ իրար, հրաշալի է։ Նամանավանդ կոլեգաները։ Այսքանով ես ձեզ հրաշալի եմ տալիս։ Ավելացնելու բան ես կենեմ։ Մնացեք լավ մարդիկ եմ, քանի որ դու գնում ես։ Ընտրում ենք Սմբուկ առողջության և երջանկության գաղտնիքը, որը չի օգնում հարգելի բարեկամներ ներվային հիվանդներին, ինչ առած։ Շարժվենք առաջ և տեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը։ Ֆորտոնամարզային հեռուստաընկերությունը շարունակում է աշխատել եթերում, սիրելի բարեկամներ, այս պահին ժամանակն է հյուրասրահի դռները բացել, իսկ դռները բացված են, հյուրն էլ արդեն ներսում է, այսինքն հյուրասրահից ներս մենք սիրով ներկայացնում ենք մեր հյուրին Տաթև Գալստյանն է բացենյակի հյուրասրահում, ով հանդիսանում է Տաթև Պարային ակումբի լատինոամերիկյան ճյուղի գեղարվեստական ղեկավար ողջի։ Ողջի։ Դրամատուրգությունը հրաշալի։ Պարել լինելով արվեստի լավագույն ճյուղերից մեկը, օգնում է արդյոք ճիշտ և առողջ ապրելակերպով առողջ լուսաբացներ դիմավորելուն։ Այո, չնայած որ ես իմ տեսակի մեջ բուտեսակի մեջ եմ, այսինքն ես սիրում եմ ավելի շատ քնել, բայց իմ ակտիվ կյանքը թույլ չի տալիս, որ ես շատ հանգստանամ։ Ամեն դեպքում ես իմ օրվա երկրորդ կեսը ավելի ակտիվ եմ անցկացնում, քան առաջին մասը։ Իսկ առհասարակ ինչպես եք սկսում առավոտները։ Առավոտները ես սիրում եմ շատ քնել։ Շատ, արդեն ամեն ինչ ճիշտ է։ Եթե ակտիվ օրը չի հանգարում։ Այո։ Առհասարակ ես ուզում եմ նաև օշակյորեն հետ գնանք, ինչպես եղավ որ շարունակում են այն աշխատանքը, որը արդեն ընտանիքում ի վերջո կա։ Ստացվեց այնպես, որ ի վերջո հաղթեց մայրս, քանի որ հայրս ուզում էր, որ ես մաթեմատիկական ճյուղով ավելի շատ իրեն կողմը գնամ, բայց արվեստը խոսեց իմ արյան մեջ, կարծում եմ հաղթեց մայրս, չնայած չխանգարելով հայրս, մենտալիտետը մեր ընտանիքում չխանգարում եւ արվեստը ապրում է մեր ընտանիքում, այնպես որ շնորհակալ եմ եւ հորս եւ մորս։ Ամեն անգամ բեն բարձրանալիս նախ ինքները, թե տո նաեւ արդեն ձեր սաները, ինչ զգացողություններ, ինչ խորտներ եք հիշում, որ ստացել եք ձեր մայրիկից։ Առհասարակ
ավելի շատ ես ուզում եմ, որ աշակերտներն են բեմում, քան որ պատասխանատվությունը ինձ վրա է, որտեղ ամեն դեպքում ինչքան էլ որ աշխատում ես, չես կարող ասել ինչպես կներկայացնեմ քո աշխատանքը երեխաները, անակնկալներ միշտ լինում են։ Կարող ենք ասել, որ առաջին քննադատը մայրն է։ Անպայման։ Եղբայրս, հետո մայրս։ Եղբայրը, հետո մայրը։ Եվ առհասարակ այ արդեն իմացանք, որ դա արդեն ժառանգել է եւ գազեր մեծ։ Ոնց եղավ ծերը դեպի հենց Լատին Ամերիկյան ճյուղի հետ կապված։ Քանի որ Վանաձոր քաղաքում արդեն իսկ չկա Լատին Ամերիկյան բարը, ես փոքր շատ սիրում էի։ Չնայած որ մայրս հորովել երկիպարի պետական անսամբլի մենապարուհիներ եւ ես հաճախ նստում էի նրանց փորձերին եւ ունկնդրում էի այդ բարը, ամեն դեպքում ինձ հոգեհարազատ չէր հայկական բար, ինչքան էլ որ ես անցել եմ, ինչքան էլ որ գեներով անցել են այդ բարերը ինձ, ավարտել եմ արվեստի դպրոցը Լովա Դերցյանի ղեկավարությամբ, չնայած որ արդեն որ տեղափոխվեցի Երևան ուսանելու մշակույթի համալսարանը, անընդհատ ինձ ձգում էր Մատադոր ակումբը, որի պատանի տակով անընդհատ անցնում էի, եւ մի օր ես Գեորգ Մարկոսյանին խնդրեցի, կարող եմ հաճախել ձեր դասեր, այդպես ես ինքս բերեցի Վանաձոր Լատինամերիկյան ճյուղը եւ զարգացրեցինք, ինձ թվում է որ ստացվում է։ Իհարկե քանի սան ունեք։ Հաշվել չեմ կարող, քանի սան ունենք, այդպես ամենափոքրն ու ամենամեծը 3 տարեկանից մինչեւ 40 նանց մարդիկ հաճախում են այո մեր ակումբը։ Այ մի հարց այսպեսի, հա, կարող եք հիշել ձեր առաջին բեմելը երբ եղավ։ Եվ ինչ էր դա։ Դժվարանում եմ պատասխանել հենց երբ եղավ, բայց առաջին իմ մենապարը ես ապարել եմ Չարլի Չապլին պարով եմ ես ներկայացել, դպրոցում էր դա, հանրակրթական դպրոցում, որտեղ խաղաղության կորպուսից պիտի լինեին հյուրեր, եւ մեր ուսուցչուհին խնդրեց, որ մայրս բեմադրի Չարլի Չապլին պարը, եւ ես ներկայացա, չնայած որ ես 40 աստիճան տակություն ունեի եւ այնտեղ պիտի ես գալիսո անեի, եւ բոլորը սպասում էին, որ հանկարծ Տաթևը չընկնի, ու ես կարողացա այդ խնդրի տակից այո դուրս գալ։ Շատ լավ։ Ամենաբար շարժում գրություն ունի։ Շարժումներն առհասարակ բարդ են, եթե դու դեռ դրան չես տիրապետում եւ չգիտես։ Իսկ ինչպես են հոգեբանորեն հաղթահարվում։ Ավելի հոգեբանորը նեգատիվն ամնա խնդիրների նկատմամբ։ Այսինքն խնդիրներ, որոնք օգնում են, որ խանգարում են, որ շարժումները լինեն սահուն։ Դա աշխատանքի արդյունք է ուղղակի։ Ինչքան աշխատես, այնքան սահուն կլինի ու այնքան։ Ոլորտում ամենաշատ հանդիպող խնդիրը ձեզ որն է, կա՞ լիսի խնդիր։ Ես խնդիրներ չեմ սիրում։ Ես աշխատում եմ շրջանցել խնդիրները։ Ինչն է ոգևորում ուղղակի։ Ավելի շատ մեր առօրյան ես սիրում եմ, որ ուղղակի շրջանցեմ ժպիտով նրանք եւ վերջ։ Իսկ առհասարակ, եթե օրինակ, եթե ոչ բարը, օրինակ հանգստանում եք կամ ունեք ազատ ժամանակ, ինչով եք զբաղվում, ինչ հոբիներ ունեք դուք։ Ես խաղում եմ սեղանի թենիս։ Ես երգում եմ։ Չնայած որ արդեն իսկ մասնագիտություն է երգ կարծում եմ, որովհետեւ տարիներ շարունակ Ալեքսեյ Վիտսյանի հետ, որին շատ մեծ իմ խորին շնորհակալությունները, ես սիրողական մակարդակով այցելում էի նրա դասերին, այցելելով եւ վերջապես ստացվեց, որ նա եւս զուգահեռ մասնագիտություն դարձավ ինձ համար։ Ես ասեմ, թե դու երգի բահ։ Ես ասեմ, դու ասես։ Որևէ աշտական կատարում գլուսին փոքրիկ հատված։ Անցեմ։ Ես շատ սիրում եմ Երանի թեմ երգը, ուսում ենք։ Երանի թեմ, իմ սիրունը գրունկի հետ բուն գա։ Երանի թեմ, իմ գարունը գրունկի հետ դուն գա։ Ինչու թրավ նա հերացավ, ինչու սերս մորացավ, արցունքներս խորձով արեց, ու սիրտս վարեց։ Ինչու թրավ նա հերացավ, ինչու սերս մորացավ, արցունքներս խորձով արեց, ու սիրտս վարեց։ Բրավո։ Գիտեք, հրաշալի է։ Ես մտածեցի, որ անպայման պետք է նաև այդ տվյալները ստանդի եւս օգտագործել, չեք սխճում երբեւե, որ չեք խորանում դրա մեջ եւս։
Երաշտության մեջ նկատի ունեցի։ Երաշտության մեջ դե ես ինքս արդեն ավարտել եմ երաշտության բաժինը, մշակութամս այս զուգահեռ արդեն բալետմեստրի հմտության բաժնի հետ եւ այսպես հիմա շարունակում եք ինչ որ առումով։ Այսպես դասավանդում եմ 3-րդ միջնակարգ դպրոցում ուղակի երեխաներին եւ փորձում ենք փոքրիկ երգեր, էտյուդներ ներկայացնել նաեւ մեր համերգների ընթացքում։ Շատ լավ։ Երեխաների իմ հարցն այսօր շատ ճան է։ Երեխաների հետ աշխատելու ընթացքում ի՞նչն է ամենահերթին կարևորում, առաջին հերթին նրա տաղանդը, նրա հետ աշխատող մարդկանց պատրաստվածությունը, թե հենց աշխատասիրությունը, ինչպես է կնկալում, որ այս երեխան ունի հնարավորություններ։ Դերևս առաջին քայլերը նրա համար, երբ որ դասարան պիտի մտնեն, նախ պիտի սիրի պարը, պիտի սիրի ինձ, ընդունի ուսուցչին, իր արած գործը, այնուհետև աշխատանքը։ Իսկ եթե երկար ժամանակ արդեն դասավանդում եք կամ դուք էլ հենց արդեն ապրում եք, ի՞նչ ձեռբերումներ ունեք, որոնք են ձեր ամենա այսպես շոշափելի ձեռբերումները, որոնք միշտ առանձնացնում եք, ասում եք, սա ինքին ամենալավ ձեռ։ Ինչ լավ օր է։ Հրաշալի օրեր ենք անցկացրել, անցյալ տարի փետրվարի 28-ին մեր ակումբից ներկայացան 4 լավական խմբից, ես նշեմ 4 հրաշալի զույգեր Հայաստանի սպորտային պարիս եստա բաց առաջնությանը, որտեղ որ մենք ես կասեմ գունեղ օրերից մեկն էին մեր կյանքի, այն առումով, որ մեր հայ տղաները քայլ արեցին դեպի լատինամերիկյան պար, դեպի սալսա եւ մենք ներկայացրեցինք 4 զույգերով։ Այս տարի եւս ուզում ենք ավելի բարձր դիրքեր գրավել եւ ավելի մեր աշխատասիրության տեսնենք ինչպես կլինի, առջևում մրցույթը եւս փետրվարի 28-ին կլինի, փորձենք ներկայացնել մեզ։ Այսինքն հաջողություն եւ բարձրաց ցեսաներին։ Առհասարակ համագործակցություններ ինչպես են ստեղծվում եւ հանրապետական այս կամ այն խմբերի հետ, գուցե կամ մրցույթների համագործակցության առումով ինչ կարող եք ասել, Տաթև պարային խմբը որքանով է մասնակցում։ Տաթև պարային ակումբը միջազգային մրցույթների արդեն իսկ մասնակցում է հայկական ճյուղով, այսինքն Տիկինա Սոյանը Ասվանի գլխավորությամբ մենք մեկնում ենք հանրապետությունից դուրս, բայց ինչ վերաբերում է լատինամերիկյան պարերին, հանրապետությունից դուրս մենք չենք եղել, քանի որ ֆինանսական խնդիրներ ունեն ծնողները դուրս լինելու։ Վրաստանում ենք եղել, բայց սամաններից շատ ավելին ոչ։ Մենք համագործակցում ենք Հայաստանի սպորտային պարի ֆեդերացիայի հետ, որի անդամն ենք արդեն շուրջ 14 տարի, ակումբի հենքի վրա, այսինքն Ասոյանի դրված դպրոցի վրա, ես եւ Արտյոմ Արսեն Հովանեսյանները, որոնք Լենինգրադից էին մեզ մոտ, մեր Վանաձոր քաղաքում այլևս ապրում են նրանք Վանաձորում, մենք փորձեցինք հիմնել, ստեղծել, բացի այն գիտելիքները, որ ես Մատադորում ստացա, այլ ճյուղ, որը լատինամերիկյան ճյուղը, եւ 30 տարվա պատմություն ունի մեր ակումբը, եւ 15 տարվա պատմություն արդեն իսկ ունի լատինամերիկյան մեր ճյուղը։ Շատ լավ, ինչի մասին է գերազում։ Բարթաց։ Լավ, թող կատարվի ուրեմն։ Շնորհակալ եմ։ Հիմա հասարակ բոլոր նպատակներն ու ցանկությունները ներ մաղթում ի կատարածվի։ Ինչ պլաներ ունեք ապագայի հետ կապված։ Մենք դեպի երազանքի դաթա։ Բարի շատ ոչ թե ձեր անձը։ Ինչ այդ նպատակով էի հարցնում։ Տաթև պարային հարցի հետ կապված։ Ես հասկացա դու ինչ հարց ես տալիս մեր մի հիմա արդեն սվաղի, բայց ինչ պլաններ կան Տաթև պարային ակումբի հետ կապված։ Պլաններ շատ են։ Առաջնայերդ ես այս պահին պարապում եմ մարչական քնություն, որը պիտի ես հանձնեմ մի քանի օրից, հուսամ, որ կարդարացնեմ եւ իմ աշակերտների եւ իմ ծնողների լուսերը, այո, եւ որպես մարզիչ այլևս կներկայանամ մեր պարաձևում։ Շատ լավ։ Վանաձորում հետաքրքրությունները լատինոամերիկյան բարի երբ հասկացաք, որ կա եւ արդյոք տարիների ընթացքում գնալով մեծացավ, որտեղ ամեն դեպքում ժամանակի շնչնակ։ Այն տարին, երբ որ ես սկսեցի սիրել ու հետաքրքրվել, այսինքն եթե որևէ մեկը իր սրտով անցկացնում եւ կարողանում է փոխանցել ինչ որ բան դիմացինին, վարակել, այսպես ասած, ուրեմն ինչ որ մի բան կստացվի։ Շատ լավ։ Ձեր խոսքը թե ձեր սաներին, թե բոլոր նրանց, ում հետ որ աշխատում ենք եւ իհարկե նաեւ հեռուստատեսողներին։ Շատ կարևոր մի բան, որ ուզում եմ, որ շպտակ։ Շպտակ, որ լինեք առողջ եւ հոգեպես եւ ֆիզիկապես։ Բարին ձեզ հետ։ Շնորհակալություն։
Մենք էլ շնորհակալ ենք, որ դուք մեր հրավերը չմերժեցիք եւ այսօր այստեղ եք եւ ձեզ մաղթում ենք ստեղծագործական նորանոր վերերկներ եւ իհարկե նաեւ ձեր այն մարտչական այդ երազանքը, որը իրականանա, թող որ իրականություն դառնա։ Իսկ մենք հարգելի հեռուստատողներ, շարունակ ենք գնալ առաջ եւ տեսնենք, թե ինչ առաջարկում է ռեժիսորը։ Սելի հարուստատողներ, այսօր 2015 թվականի նոյեմբեր ամսվա 12-րդ օրն է եւ այսօր նաեւ թոքաբորբի դեմ պայքարի համաշխարհային օրն է։ Իհարկե այս հիվանդությունը հատկապես փոքր տարիքում է երեխաների մոտ ավելի հաճախ հանդիպում, այնուամենայնիվ բոլորի ուշադրությունը մասնավորապես հենց ուղղված է, որպեսզի աշխարհի ամեն մի անկյունում հատկապես փոքր երեխաների համար կազմակերպեն մի շարք միջոցառումներ, ծնողներին ուղղվեն տեղեկատվական շատ ու շատ իմացյան կետեր, որպեսզի իմանան ծնողները եւ կարողանան պաշտպանել դեռևս չսկսվող թոքաբորբից։ Թոքաբորբի դեմ պայքարի համաշխարհային օրը օրացույցում հայտնվել է մանկական թոքաբորբի դեմ գլոբալ կոալիցիայի շնորհիվ։ Այսպես անվանվում միջազգային կառավարական, ոչ կառավարական եւ տեղական կազմակերպությունների հարգելնես գիտահետազոտական ու կրթական հաստատությունների հիմնադրամների եւ քաղաքացիների ակտիվության միությունը։ Կոալիցիան ձգտում է, որպեսզի պետական գործիչների ուշադրությունը հենց ոլորտին ուղված քայլերին տանի եւ քայլեր ձեռնարկեն, որպեսզի երեխաները հենց փոքր տարիքից սկսած պաշտպանված լինեն, որովհետեւ այն հաճախ հանդիպում 1-ից 5 տարեկան փոքրիկների մոտ։ Այո, հարգելի բարեկամներ, եւ այս տոնը, հարգելի բարեկամներ, վերահացվել կարելի ասել ոչ թե 1 օրվա ընթացքում, կարելի այդ 1 օր ուշադրություն դարձնել, ամբողջ օրվա ընթացքում պետք է ուշադրություն դարձնել, իսկ այսօրվա հետ կապված բազմաթիվ ակցիաներ են իրականանում, հատկապես կամավորական, այսպես խմբերի կամավոր մարդկանց օգնությամբ, ովքեր պատմում են թոքաբորբի մասին, կիսվում են իրենց փորձով, իրենց հիվանդությունը հաղթարելու պատմություններով, պատմում, այո, փոքրիկ բրոշուրներ գրքեր են պատրաստված, որոնք նրանք ցրում եւ այսպես մարդկանց ավելի շատ իրազեկ են դարձնում, իսկ բացի այդ, հարգելի բարեկամներ, 2009 թվականին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ միասին թոքաբորբի կանխարգելման եւ նրա դեմ պայքարի գործողությունների գլոբալ պլան են հայտարարել, իսկ այդ պլանում նպատակը թոքաբորբի դեմ պայքարի ակտիվացման եւ երեխաների պաշտպանության, հիվանդության կանխարգելման եւ բուժման համակցման միջոցառումների օգնությունն է, որը պետք է ինձ թվում է ոչ միայն լինի իրոք ոչ միայն հենց այսօր, այլ պարզապես մշտապես, հատկապես այս աշնանային եղանակներին, երբ որ այդ հիվանդությունը այսպես գլուխը բարձրացնում եւ սկսում է խանգարել։ Հարգելի հեռուստատողներ, առաջին հերթին հենց երեխաներն են տարապողը թոքաբորբով եւ սա բավականին զգալի ու շատ վատ ցուցանիշ է, հատկապես այն դեպքում, երբ ողջ աշխարհում անչափահասների մահացությունների գլխավոր պատճառը կարող է դառնալ հենց թոքաբորբը։ Այն խելում է տարեկան 1.5 միլիոն երեխայի կյանք, իհարկե մինչև 5 տարեկան փոքրիկների մասն է խոսքը գնում, դա ավելի շատ, ավելին է, քան ձիահը, կարմրուկը եւ մալարիան միասին վերցրած։ Թոքաբորբը, չնայած որ աշխարհի տարբեր անկյուններում էլ գրանցվող հիվանդություն է եւ կապված չէ ոչ ռելեֆի, ոչ աշխարհագրական դիրքի, ոչ էլ ուղակի տեսակի հետ, ազգության այլ այն ամենուրեք տարածված է, բայց եւ տարապում են մասնավորապես հարավային Ասիայի եւ Աֆրիկայի երեխաները։ Այսպիսով հենց մակն էլ կոչանում, որպեսզի այսօր մասնակիցները մասնավորապես ավելի շատ տեղեկատվական միջոցառումներ իրականացնել եւ ավելի շատ ծնողներին տեղեկացնել, թե ինչ է ներկայացնում ենիս թոքաբորբը եւ պետք չէ երբեք կատականել թոքերի հետ, եթե նրանք մի փոքր անգամ վատ են աշխատում, կարող է հետագայում բարդություններ առաջանալ եւ թոքաբորբի հանգեցնել։ Այո, իսկ այն մարդիկ, ովքեր пассив են եւ չեն էլ պատկերացնում, թե դա ինչ է եւ չեն էլ ուզում նույնիսկ գոնե մի փոքրիկ բան օգնել։ Եվ ասում են, դե կանցնի, դե կանցնի։ Այո, կանցնի։ Մասնագետներն ասում են եւ առհասարակ այս տոնի հետ կապված ասում են, գոնե այսօրը հակեք եկնագույն այսպես ջինսեր, որովհետեւ եկնագույն ջինսերը արդեն դարձել է հենց այս հիվանդության խորհրդանիշը, դեմ պայքարի խորհրդանիշը։ Ինչևից է, բոլոր նրանց, ովքեր հիվանդ են այդ հիվանդությամբ, ապա ենք առողջություն եւ ասենք Աստված մի առասծե, որպեսզի այդ հիվանդությունը կրկնվի կամ այլ հարցարակ ինչ որ մեկը հիվանդա դրանով։ Եվ եկեք մաղթենք այո առողջություն մասնավորապես աշխարի բոլոր փոքրիկներին։ Այո, իսկ հիմա արգելի հեռուստատողներ, վեց կադր, որից հետո նորից կվերադառնանք տաղավար։ Հարգելի հեռուստատիտողներ, իսկ հիմա արդեն մեր ժամանակն է հասել, որպեսզի մենք ներկայացնենք մեր տատիկի տեղը, ծաղիվարից օգտվելով, որ ճանաչենք բոլոր տատիկներին, ովքեր
հենց հիմա այսպես մեզ են հետևում, այո, ասենք շնորհակալություն այս դեղատոմսերը մեզ տրամադրելու համար, եւ տատիկի դեղատոմսում առաջինը կխոսեմ ես ստամոքսի խանգարումների մասին։ Ցաղկաղամ սիրում ես, որ ուզում ես առաջինը դու խոսես։ Շատ եմ սիրում երկու տարբերակով, երբ որ նոր տաբակում են ծվածեղով այսպես մատուցում են հարգելի բարեկամներ, մատուցում են, կրկրվեմ ես, այստեղ կարելի ասել։ Եվ իհարկե նաև մանդատաս։ Մի քրքրվի, ներկայացրու, հետո կքրքրվես։ Այո, կամ կգանք մի օր կպատրաստ տեսան այդ, կգանք ձեր տանը կհամտեսենք եւ կտեսնենք ինչպիսի ձեռքի ջուրք ունես նա եւ դու։ Մի ասում ես եթերում խստանա։ Այո։ Այո, խստացա։ Խստացավ։ Մատներն այսպես արած արգելոր ստատիտողներ։ Այսպես։ Այո, եւ հետո վերցում է լեզուն կծեց։ Չէ։ Իսկ ինչպես է օգնում ծաղկաղամբը։ Ծաղկաղամբը դիետիկ մանրաթելի աղբյուր է, հարգելի բարեկամներ, որն օգնում է հեշտ մարսողությանը եւ հեռացնում է տոքսինների, տոքսինները մեր օրգանիզմից, եւ ծաղկաղամբի կանոնավոր օգտագործումը կարող է հեռու պահել ստամոքսի խոցից եւ հաստ արեքի քաղցկեղից։ Բազմասերտանութային շատ ու շատ հիվանդությունների համար եւս լավագույն դեղամիջոց հանդիսանում է հենց ծաղկաղամբը։ Նրանք, ովքեր ցանկանում են ունենալ առողջ սիրտ, ընդակարգում պետք է ներառեն այս հրաշալի բանջարեղենը։ Բարեկամներ, ծաղկաղամբը պարունակում է վիտամին K, որն ունի նաև հակաբորբոքային հատկություններ, այսինքն այն կարող է շատ լավ միջոց հանդիսանալ ձեզ համար, եթե մի քիչ հարբուխ անպայման ունեք։ Ինչ ես այդպես նայում, դու չես փորձել հարբուխով ծաղկաղամբ։ Հարբուխով ծաղկաղամբ առաջին անգամ եմ ասում։ Նկատի ունեմ, երբ հարբուխ ես ծաղկաղամբ։ Չես փորձել։ Չէ։ Լավ է։ Հարգելի բարեկամներ, այն ակտիվացնում է նաև հակաբորբոքային բոլոր հատկությունները եւ մասնավորապես խաշած տարբերակով շատ լավ միջոց է հանդիսանում հենց հազի եւ գրիպի ժամանակ, այնպես որ օգտագործեք։ Իսկ եթե սրտանոթային որոշակի անբավարարություն կա, եւս բարբերաբար օգտագործեք թաթուլիսի տարբերակով, այսինքն ծվածեղով։ Այո։ Իսկ հիմա հարգելի ստատողներ, մենք առաջարկում ենք ինտերֆուտբոլ։ Ասեմ ես ինչու եմ խառնում հարգելի ստատողներ, որովհետև ասում ենք ինտերֆուտբոլ բոնուս, չէ՞։ Գալիս են ֆուտբոլային շուտ պահերը, բայց այդ դրա արանքում այնպեսի է, այսպեսի հետաքրքիր կադրեր են գալիս, որ այսպես լեզուս այսպես շաղվում է։ Իսկ ինչու է շաղվում, ես թվում է հենց հիմա դուք կհասկանաք, թե ինչու է շաղվում եւ այդ պահերը ինչ պահեր են լինում։ Այ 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 թաթուլ։ Թե ֆուտբոլն ու այդ աղջիկներն ու մարդ չի հասկանում։ Դավիթ, հարգելի բարեկամներ, բարի նախաճաշ եւ հաճելի զգացողություններ եւ բարի ախորժակ, եթե այս պահին նախաճաշում եք, եւ մենք խոսում ենք այն մասին, թե ինչի կարող է հանգեցնել ավելի շատ ուտելը, այսինքն շատ ուտելը ոչ միայն նպաստավոր պայմաններ, աննպաստ պայմաններ կարող է ստեղծել ձեր օրգանիզմի համար, այլ նաև մի շարք վատ զգացողություններ առաջ բերել։ Առաջինը փքվածություն։ Այո, ինչ է դա իրենից ներկայացնում, հարգելի բարեկամներ, ուտելիքի մեծ քանակությունը մենք այսպես միանգամից ուտում ենք, հարգելի բարեկամներ, այսպես զոր ենք տալիս մեր ստամոքսին, եւ հետո էլ այս ստամոքսն է լքված, արդեն լցված ստամոքսն իր հերթին ճնշում է այլ օրգանիզմներին, որոնցից է նաեւ թոքերը, եւ այդ թոքերին ճնշում կատարելով մենք սկսում ենք ծանր շնչել եւ մեծ տպավորություն է ստացվում, որ խեղդվում ենք եւ չեն կարողանում նորմալ շնչել։ Քիչ գերեկ էլի։ Լավ չեմ ասում։ Լավ ես ասում։ Ահա։ Ինչու ես այդպես ձեռքը դրել այդ դիտ, կարծես թե ատամ տեցա։ Ճիշտ գրահեցի։ Ճիշտ գրահեցի։ Մի քիչ հետ տանք գնանք տատիկի դեղատոմս։ Տատիկի դեղատոմս, վերցնում ենք ատամը եւ անում ենք շփրտում դուրս։ Հրաշալի մեթոդներ ես տիրապետում, ես օր-օրի բացահայտում եմ քեզ թաթուլորը։ Դա նաև կարող է օգնել քեզ, նաև սիրելի համբյուրը, կարող են համբյուրը այնտեղ, որտեղ ցավում է եւ ցավը անցնի։ Այդոցների մասին խոսենք, հա։ Այդոցների մասին խոսենք։ Այդոցների ցավն էլ կարող է անցկացնել։ Եթե ստամոքսը հարգելի բարեկամներ լցված է եւ կերակրափողի ներքին հատվածում սեղմամկանը կարող է բացվել ավելորդ ճշման հետևանքով, այսինքն եթե դուք շատ ուտեք, սեղմամկանը կարող է բացվել եւ որովհետեւ կճնշվի ստամոքսը եւ այսպիսով ձեզ մոտ կառաջանա այրոց։ Իսկ այրոցն էլ հետագայում, եւ որ սննդի մնացորդները կարող է զգացնել տարկոկորթային հատվածում, կարող են մի օր օրից մի օր շատ ուտելու հետևանքով առաջացնել բուլիմիա եւ վնասացնել ատամներին, լնդերին ու ծնոտներին, այնպես որ շատ ուտելը մասնավորապես հանգեցնում է հենց այրոցներ։ Այսինքն կարելի է օրվա մեջ ուտել քիչ-քիչ, բայց շատ հաճախ, ոչ թե ուշ եւ շատ։ Եթե մինչև հիմա հարգելի բարեկամներ այսքանը լսելուց հետո դեռ մտածում եք, որ պետք է շատ ուտեք, հաջորդ հարվածն եք հասցնում, ձեր ուրեմն չափից շատ ուտելու պատճառով արյան մեջ գլյուկոզի
Մակարդակը վերեց հատկում, ինչը ինսուլինի մակարդակի կտրուկ բարձրացում է առաջ բերում, ինչից հետո էլ ավելորդ քար շճարպի է վերածվում և ապահում է օրգանիզմում, ապագայում դա կարող է ճարպակալության և շաքարախտի հանգեցնել։ Տեսեք, շատ ուտելը կարող է նաև ոչ կանոնավոր շատ ուտելը իհարկե արգելի բարեկամներ, կարող է բերել նաև շաքարախտի և ինսուլինի այսպես բերել։ Վնասակար մթերքներից ու առհասարակ շատ շատ մթերքներից հեռու մնալու համար ավելորդ քաշը պետք է երբեք բացառեք ձեր կյանքում, այսինքն երբեք չտարվեք, որ ավելի լավ է գեր լինեմ, ավելի լավ է, այսպես չգիտեմ, այլ չափանիշներ լինի ինձ մոտ։ Այնուամենայնիվ հարգելի բարեկամներ, շատ նիհարությունը իհարկե վատ հետևանքները կարող է թողնել, բայց շատ գերությունը ևս։ Ինչպես եւ պետք է սպասել չափից շատ ուտելը, իր հերթին թողնում է նաեւ մարդու քաշի վրա մեծ ազդեցություն, մանավանդ որ սովորաբար մարդիկ չափից շատ ուտում են վնասակար մթերքներ, այսինքն օգտակար մթերք մարդ երբեք չի ուտում չափից շատ, այսինքն պետք է նաև սննդակարգում ճիշտ հաշվարկ կատարել, այնպես որ եթե ուզում եք նիհարել կամ պահպանել ձեր քաշը, պետք է ամեն օր ճիշտ ծնվել գիտակցաբար և ինչպես արդեն ասեցի, քիչ-քիչ հաճախ և ոչ թե ուշ-ուշ շատ։ Եվ սննդանյութի պակաս, հարգելի բարեկամներ, օրգանիզմի սննդային մթերք ստանում է այնքան, ինչքան որ իրեն անհրաժեշտ է, և վերցնում է այնքան վիտամիններ, ինչքան որ իրեն անհրաժեշտ է։ Եթե մարդը շատ սննդային մթերք ուտի, որը օգտակար ոչ չի, չի պարունակում, ապա նրա օրգանիզմում սննդանյութի նույնպես պակաս կլինի, ինչը եթե օրինակ մարդիկ օրինակ սովորաբար քիչ են ուտում։ Այնպես որ, հարգելի բարեկամներ, կերեք գոնե այնպիսի նյութեր, որոնք ձեզ հետաքրքրում են և որոնք դուք գիտեք, որ ձեր օրգանիզմին օրինակ նպաստում են, կամ եթե ինչ-որ դուք ունեք հիվանդություն, որի ընթացքում պետք է օրինակ ծնվեք դիաբետիկ սննդով, պետք է ծնվենք հենց այդ սննդով, այլ ոչ թե հավելյալ ինչ-որ բաներով, որոնք կարող են ձեզ բերել այն վերանշված փոխվածության։ Եվ առհասարակ պետք է ուտել նաև սիրով, եթե չուտ ուտում ես զուտ ուղակի ուտելու համար, կա չէ, այդպիսի մի արծասում են, ապրում ես ուտելու համար, թե ուտում ես ապրելու համար, այնպես որ, հարգելի բարեկամներ, ոչ է ապրեք ուտելու համար, այլ կերեք ապրելու համար։ Եվ ընտրեք նաև լավագույն տարբերակը յուրաքանչյուր աշխատանքային օր, առավոտյան 9:20 բացսենյակը բացում է Ֆորտունա մարզայինի եթերը միշտ դռները ու բոլորին մաղթում բարձր տրամադրություն։ Թողորը ձեզ համար լավագույն տպավորություններով առանձնանա և մաղթում ենք ձեզ, որ օրվա ընթացքում շատ ու շատ շփտակ։ Ստեսություն, հարգելի հեռուստատեսներ։ Հարգելի բարեկամներ, կհանդիպենք եթերում, հաջողություն։